շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, կփորձեմ ելույթս կառուցել հետևյալ կերպ։ Կարճ եմ լինելու, ավելի շատ ժամանակ կցանկանայի թողնել հարց ու պատասխանի հատվածին, որտեղ դա ավելի մեծ հնարավորություն է տալիս, թե որ հարցերն են այն ներվը, որը հուզում է մեր ժողովրդին, և հաշվի առնելով, որ ստեղ նաև հավաքված այն մարդիկն են, ովքեր ակտիվ մասնակցություն են ունենալու ընտրական գործընթացներին, կփորձեմ անդրադարձ կատարել, թե ինչ վիճակում ենք այսօր, ինչ փուլում ենք գտնվում այս նախընտրական գործընթացների մեջ։ Ուրեմն այս պահին բոլորը դիրքավորվում են, թե ինչ ծրագրերով և ընդհանրապես ինչպես են հանդես գալու մեր ժողովրդի առջև այս նախընտրական փուլում։ Մեր դիրքավորումը դուք արդեն տեսել եք։ Ի՞նչն է դրական այս ամբողջ գործընթացում։ Եվ սա չափազանց կարևոր է, որտեղ մենք վերջին մի քանի ամսվա ընթացքում անընդհատ խոսում ենք դրա մասին, որ պետք է ձևավորվեն խոշոր ընտրական միավորներ, ոչ թե մասնակցել օրինակ ընդդիմադիր դաշտից 20-25 տարբեր կուսակցություններ կամ դաշինքներ, այլ ձևավորվեն խոշոր միավորներ։ Ըստ էության այս գործընթացը գնում է, և սա ես բավական դրական եմ համարում, որովհետև սա հնարավորություն է տալիս առաջի հերթին չփոշիացնել ձայները, և երկրորդը հնարավորություն է տալիս ավելի հստակ ծրագրերով, 3-4 ընդդիմադիր միավորներով մտնել լուրջ պայքարի մեջ մեկ միավորի դեմ։ Միավորի, որը զավթել է իշխանությունը և որը մեզ տանում է, ոչ ոք չի հասկանում, թե ուր։ Կարծում եմ, իրենք էլ չեն հասկանում, թե ուր են տանում այս երկիրը։ Դրականը նաև այն է, որ իշխանությունը սատելիտ կուսակցություններ չունի, որոնք ինչ որ ձևով, նույնիսկ տեսական հնարավորություն ունեն հաղթահարել այդ 4%-անոց նախընտրական շեմը։ Ուրեմն արդեն ձևավորվում է մի դաշտ, երբ լինելու են խոշոր ընդդիմադիր միավորներ և մեկ իշխանական միավոր։ Եվ եթե այդ ընդդիմադիր դաշտը համակարգված աշխատի, եթե իրար դեմ չաշխատեն, այլ բոլորը թիրախավորեն նրանք, ովքեր արհավիրք են բերել Հայաստանի Հանրապետության գլխին, ապա վստահությունը իմ մոտ շատ մեծ է, որ հաջողություն անպայման ունենալու է։ Մենք պատրաստ ենք նման կարգի աշխատանքի և այդ մասին նաև մեր դաշինքի անդամները բազմաթիվ անգամ տարբեր հրապարակային ելույթներում նշում են։ Սա ուղղակի մի քանի խոսքով ես նկարագրեցի այն ֆորմատը մասնակցության, որը այսօր արդեն ձևավորման փուլում է, արդեն նախանշվում է։ Հիմա բովանդակության տեսանկյունից ինչ վիճակում ենք մենք գտնվում ընդհանրապես։ Ես չեմ նախանձում այս փուլում իշխանության։ Նայեք, իրենց համար բավական դժվար է ինչ-որ խոստումներով հանդես գալ մեր ժողովրդի առջև։ Ինչ պիտի ասեմ։ Առաջին, մարդիկ ասելու են, դա 8 տարի իշխանության գլխին եք, այդ ինչ որ խոսք եք տալիս, դա պետք է արած լինեք, ինչու չեք անում։ Եվ երկրորդը, ամեն մարդ, եթե բացում է իրենց նախընտրական ծրագիրը 21 թվականին, տեսնում է, որ առնվազն 70%-ով արել են ճիշտ հակառակը նրան, ինչ խոստացել։ Եվ հարց է առաջանում, ձեր խոստումները, ձեր ասածները դրոշի արժեք ուղղակի չունի, քանի որ մենք այդ փորձը հարաբերվելու նմանատիպ իշխանության հետ արդեն ունենք, որ դուք կարող եք ասել մեկ բան և կյանքում անել ճիշտ հակառակը։ Եվ այս պատճառով իմ տպավորությամբ իրենք մի թեզ են միայն մեջտեղ բերելու, Բայց եթե մենք չենք, ապա պատերազմ էլ կունենանք։ Ամենից վտանգավոր թեզն է, բայց նաև ամենից ստորացուցիչ։ Աննա Գրիգորյանը ասաց, որ սեփական ժողովրդի գլխին Ալիև տղա են բերում, ասենց լոռի բոբո սարքելով, որ հեսա կարձակվեն, կարձակվեն, ևս քվեներ փորձեն դրանից։ Բայց մենք սա կանխատեսում էինք, և եթե հիշում եք, մեր նաև հրապարակային ելույթներում, որ մեկ տարի առաջ, մի քանի առաջ, նույնիսկ ավելի ասենց հետ, եթե գնանք, միշտ ասում էինք, որ սա միակ թեզն է, որից այս իշխանությունը փորձելով կառչել և ինչ որ ձև վախի մթնոլորտ սերմանելով, պատերազմից վախի մթնոլորտ ստեղծելով, փորձել ևս ինչ որ քանակի ձայներ ստանալ։ Սա է ընդհանուր այդ պատկերը, որը այսօր ձևավորվում է, և ես համոզմունք ունեմ, որ մի քանի անգամ ասել եմ, կրկնել, որ եթե մեկը քեզ խաբել է մեկ անգամ, ամոթ իրեն, եթե խաբել է երկրորդ անգամ, ամոթ քեզ։ Ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը ուղղակի թույլ չի տալու, որ իրեն խաբեն 100-րդ անգամ։ 100 անգամ խաբվողի անունը մի քիչ ուրիշ են ասում, ես չեմ ուզում այդ անունը ստեղ օգտագործել, որտեղ ուղղակի վիրավորական։ Եվ համոզված եմ, որ այսպիսի բան տեղի չի ունենալու։ Մենք, նայեք, քարոզարշավը իշխանությունը սկսել է մոտ մեկ տարի։ Տարբեր ֆորմատներով փորձում են ինչ-որ նոր հետաքրքրություն ստեղծել մեր ժողովրդի մոտ։ Հիմա թիթիզ ավտոբուսի սենց թեման է բավական ակտիվ օգտագործվում։ Այլ քաղաքական ուժերն այլ ընդդիմադիր դաշտի սկսել են մոտավորապես աշնանը, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներից, մենք սկսել ենք ընդամենը ամսի 16-ից։ Հիմա կարող է ասել, թե մենք ուշանում ենք։ Մեր կարծիքով ուրիշները շուտ են սկսել, քան անհրաժեշտ է։ Սա նայած ինչ հայացքով նայենք ուղղակի այս գործընթացին։ Եվ մենք ամբողջ թափով և համոզմունքով մտնում ենք այս պայքարի մեջ։ Ես ունեմ խոր վստահություն, որ հաջողության հասնելու ենք և այդ հաջողության մեջ զգալի գումա ունենալու եք դուք։ Երևի այսքանով ամփոփեմ ուղղակի և միգուցե անցնենք ավելի ինտերակտիվ հատվածի մեր հանդիպման, և ինձ համար ամենից հետաքրքիր հատվածը միշտ այդ ինտերակտիվ հատվածն է, որով իսկապես հնարավորություն է ստանում զգալ, թե ինչ տրամադրություններ են տիրում մեր ժողովրդի մոտ։ Քանի որ նախընտրական փուլում ենք, նաև կարող ենք մեկ-մեկ օգտագործել, չեմ սիրում այդ բառը, բայց օգտագործել էլեկտորատին, որ մի քիչ շատ տեխնիկական սիրուն բառ չի, բայց մեկ-մեկ կարող ենք նաև օգտագործել այս տերմինը։